Çöğütün koğamadı, koğatsele dukasmak nakkinler ne? Nakkinleri koğatsele birine, kançı mı at birine vas marı çıkar? Nakkinleri tabeleyin. Asma tabeleyin amen, şuşin tabeleyin, adrutu tabeleyin. Harif Nikoli gelkin arasın, nak batsatrek eli harif. Vots var, vots var. Çigidem, çigidem. Tuhkas tora gırvat var tabeleyin. Çigidem, etmese nasom, asek debilleri mi hukas ma, nakkinleri şuşi gel amen içi tabeleyin. Ez takmar mi amite ikav, ila vera gretsmer, batsatrek, tez ban, çınaz enkan absurdak, bimyo. Listen, yes, mi ban asıp, mıtkovas mi ban işim, mi ban işim. Mesela Salvador Allende, hazır ne yutanasın mı ki, taraf Çili prensidenti. Hazır ne yutanasın mı ki, Nadal'lar iz bolayın. Az gaynasın, nün Nikol Neş, Allende. Kogatsel ne sanayım, sıksız az gaynasın ban, yerkili tante sütçünün oraya çoğu sıksız kaykabil. Yutanasın mı ki, tabii, vayni ne periyvar, tarih şeker şaşırmayın. Yevş kanısa ne kadar pinoçet. Enkan vatır yığı, oynak Santiago'yu. Mart'a Karmir Lusitak kırkışım el hafta onu. Ştraf çer kararlar, oydu komünizm el darlar. Sa ban el. Stekçvel el. Gidek yesiz bar nokta gürtse, minkan prinsipi etkan el kıvır barçı, bardak. Bardak nişanakuma satsır tesaki hasarakastu. Alen den, Santiago'un darçel el bardak, anarka. Öyle mi inçarec? Yerek or zamanak davet, asıs aftonları karkin kışet pinoçada. Yerek or. Կանաչի վախ գնում եք, Կարմիրի վախ կանգնում։ Երրորդ օրից հետո էլի շարունակում են չի ընդարկվել։ Ու ասեց, առաջ տեսեք, օրենքն էլ ընդունեց։ Ով որ չի անի սա, կգնդակարվի տեղում, պոլիցիայի կողմից։ Չորս մարդ գնդակարվեցի։ Այդ թվից սկսած 72 թվականի հոկտեմբերից մինչև այսօր Սանտիագո քաղաքում իդեալական շարժում է։ Բան, նկատի ունեմ բան էլի։ Չէ, հարցերից որ շուշին տվել էին, հադրուտը տվել էին, Հարիֆ Նիկոլի վրա սարկեց։ Մենք դա չենք։ Դրա պատասխանը։ Դե չգիտեմ, ես ասում դեպի, ես ասում շուշին ինքը զորովա տվել փողով։ Շուշին նույն Պուտինն ասում էր այդտեղ, շուշին քեզ տալիս։ Ես գալու եմ ընդ զորք դնեմ, եթե շուշին ինձ չես տալիս, դա ո՞ զորք դնեմ պայը։ Շուշին գիտես խի տվեց։ Որ Ստեփանակերտը Չանշանը չվարշտա, ասացա մեկ ու ինքը Ստեփանակերտն էր տալիս։ Շուշին ինքն նախևառը շտապ կարկով ապալ-տապալ կարկած նահանջել, որտեղ Շուշին որ չգնանք տենայինք, ա ինչպես է Շուշիում վերածվել հակաօտային պաշտպանությունը։ Որտեղ հարց ասակում, ինչի՞ պիտի հակաօտային պաշտպանությունը լինի Շուշիում, Ստեփանակերտ ցենտարը, ինչի՞ պիտի ընդհանրապես Ստեփանակերտում լինի։ Հետո ինչի՞ Բագրատյանի ժամանակ հակաօտային պաշտպանությունը Չոբանկարայում էր Էշմիածին։ Այսինքն, եկեք պարզ ասենք։ Շուշին ինքը տվեց։ Այսինքն, պարոն Բագրատյան, այսինքն հետքերը հակաօթային պաշտպանությունը ավիրել է Նիկոլ Փաշինյանը եւ Շուշին տալով հետքերը մաքրել է։ Բայց իհարկե, հակաօթային պաշտպանությունը ո՞նց է տանում բարձրտեղ դնում ցցում, ի ցույց թշնամու։ Հաջորդը, Շուշին տվեց, որ մենք չտենանք Շուշիի կուլտուրայի պալատը ո՞նց է ոչնչացվում, մեջ 400-ը դիակ։ Այն որ մեր պատգամավորներից մեկ, իր ընկեր պատգամավորից մեկ այսօր դայլ է, քվյարկվում է, որ կանգնած ասեց, ես այստեղ եմ, այստեղ են մեր ոստիկանները, նրանք եկել են մեզ օգնելու, ինքը հեռացավ 10 րոպե հետո ռմբակոծեց։ Այս բոլորը Շուշին տվեց, որպեսզի մենք չհասկանանք, այնտեղ կենտրոնական բանկան չի բաժանում կառույցը, եւ ինչ էր կենտրոնական բանկը։ Գումարներ ադրբեջանցիների հիմա պարկով տանում են Մոսկվա, այնտեղից վաճառում են։ Եթե Շուշի Եվ ինչի՞ մի րոպե լսի։ Թող ավարտեմ, ես կարևոր բան եմ ասում, ժողովուրդ հասկանա, ինքը ժողովրդին դարձել է մի մասին իհարկե, բարեբախտաբար, եթե ձեր ցավը տանեմ մեծ մաս կարգին ժողովուրդա։ Այն ժեխը հասկանա։ Կենտրոնական բանկը իր օրոք այնտեղ կառուցումը բաժանմունք, այնտեղ պահում են փողերի մի մասը, որը չեն կարողանում դուրս բերել։ Այդ Իսկանդերն էլ իրոք մենք կրակել ենք եւ կրակել ենք ոչ թե ճշտան վրա, կենտրոնական բանկի վրա, որ կենտրոնական բանկի հետքերը վերանա։ Հա, հետ եմ ասում։ Այդ դեպքում գնդակահարություն էլ բանակիչը։ Այս է եղել, որովհետեւ դուք պիտի հունիսի 20-ից Նիկոլը չլինի, որ մենք այս բոլորը հետաքննենք։ Հասկացեք ինչ է տեղի ունեցել։ Հələ, այսքանը մենք գիտենք, բայց ինչքան էլ սպասվում է մեզ։